Արտակարգ դեպք, ադրբեջանցիները կրակել են նրա վրա, մահափորձ Ժիրինովսկու դեմ, մանրամասներ։ Վլադիմիր Ժիրինովսկին հայտնվել է նոր աղմկահարույց սկանդալի մեջ։ Ըստ տեղեկությունների, անհայտ անձինք մոտենալով Ժիրինովսկուն սպասարկող ավտոմեքենային կրակ են արձակել վերջինիս ուղությամբ։ Միջադեպի պատճառով հրազենային վիրավորում են ստացել Ժիրինովսկու անվտանգության աշխատակիցն ու վարորդը։ Քաղաքական գործչին բարեբախտաբար հաջողվել է խուսափել լուրջ վնասվածքներից։ Դեպքից ընդամենը ժամեր անց մոսկովյան իրավապահ մարմինները հայտնաբերել են հանցագործներին։ Պարզվել է, որ նրանք ազգությամբ ադրբեջանցիներ են ու մեկ ամիս առաջ էին եկել Ռուսաստանի Դաշնություն, Ժիրինովսկին իմանալով դա հիստերիայի մեջ է ընկել և դիմել Ալիևին։ Ռուսաստանցի էպատաժային քաղաքական գործիչ Վլադիմիր Ժիրինովսկին շանորն է գցել ադրբեջանցի դիկտատոր Ալիևին. Ոչ լեգիտիմ ընդդիմությունը, փաստացի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Աննա Մկրտչյանը համարձակվում է բարբաջել հոգնակի, ասելով Վիգեն Ծատրյան, համառ ընդդիմադիրը. Մենք վարչապետ չունենք, ծաղր ու ծանակի արժանացած անպատիվները, ովքեր ոչ ինքնասիրություն ունեն, ոչ էլ նամուս իրենց աժխեցկվելն ինչ-որ ճանապարներով աթոռակռիվ տալով իրենց անտեր մնացած տերերի հետ անամոթաբար համարում են ժողովրդի կողմից ընտրված, իսկ իսկապես ժողովրդի մեծամասնության կողմից ընտրված սիրով կրկին վերընտրված մեր լեգիտիմ վարչապետ Նիկոլ Փաշինյանից հրաժարվում են, այսպես ասած ձևակերպում ոչ լեգիտիմ։ Պարապուրդի ենթարկված բացարձակ անորակարգ և անկարգ ձեր ներկայությունից անասելի է, թե որքան է գիտակից հայ մարդը հրաժարվել ու անտեսել ձեր ներկայությունը բարձրաձայնել, որ մենք ընդդիմություն չունենք, կարոտ մնացինք իսկապես իրական ընդդիմություն ունենալուց, ովքեր կպաշտպանեն ժողովրդի շահերը, այլ ոչ թե թալանչիների և մարդասպանների շահերը, հատ-հատ տեսնում ենք լսում ու ձեր գնահատականը վաղուց ենք տվել, նույնիսկ մինչև այժմ մտնելը, մեր դրամադրվածությունը ձեր նկատմամբ չի փոխվելու, դժգոհությունն ավելի է թափառնում ատելության հետ համահունչ, չունենանք ձեզ, սա մեր գերագույն նպատակն է իրականանալու դեպքում գերագույն հաճույք, փաստացի գեղեցկությունը չէ, որ փրկում է աշխարհը, անհրաժեշտ է հոգու գեղեցկություն, գրել է Վիգեն Ծատրյանը։ Վարչական դատարանը նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի ապօրինի գույքի գործով որոշում է կայացրել նոր մանրամասներ։ Արմլուր կետեմին հայտնի դարձավ, որ ՀՀ նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը, ինչպես նաև նրա ընտանիքի անդամներ Սուսաննա Գասպարյանը, Անժելա Գասպարյանը, Անգելինա Գասպարյանը, Հեղուշ Գալստյանը և Վլադիմիր Գասպարյանը դատի են տվել ՀՀ գլխավոր դատախազության ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչության դատախազին։ Նրանք պահանջում են, որ դատարանը ստիպի 06092021 թվականի թիվ 22-2-20 գրությունն անվավեր ճանաչի և հայցվորներին գույքի ձեռքբերման մասին շուկայական արժեքների վերաբերյալ տեղեկություններ տրամադրելուն պարտավորեցնի։ Արդյունքում մեզ հայտնի դարձավ, որ դատարանը մերժել է նախկին ոստիկանապետի հայցը և վերջիններս էլ բողոքարկել են այն քաղաքացիական վերաքննիչ դատարան։ Հիշեցնենք, որ ՀՀ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի եղբոր Լևոն Սարգսյանի դուստրը Անի Մարկարյանը դատի էր տվել ՀՀ գլխավոր դատախազությանը։ Նշվում է, որ Սարգսյանը դիմել է դատարան պահանջելու վերացնել ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչության դատախազ Տ. Դավթյանի կողմից 2020 թվականի հոկտեմբերի 7-ին կայացված հայցվորին պատկանող գույքի առնչությամբ ուսումնասիրություն սկսելու մասին որոշումը։ Անի Սարգսյանը, ինչպես նաև նրա հայրը Լևոն Սարգսյանն ու եղբայրը Նարեկ Սարգսյանը մեղադրվում են ապօրինի հարստանալու և հայտարարագրման ենթակա գույքը թաքցնելու համար։ Լևոն Սարգսյանի նկատմամբ հետախուզում էր հայտարարվել, խափանման միջոց են ընտրվել կալանավորումը Անի Մարկարյանի և Նարեկ Սարգսյանի դեպքում ստորագրություն չհեռանալու մասին։ 2021 թվականի հուլիսին Անի Սարգսյանը հրավիրվել էր դատախազություն։ Դե լավ, հա, բա եղավ, մի նայ ոնց փորձեցի։ Պարոն Խաչատրյան, ես կուզեի մի փոքր ավելի այդպես պարզեցված նկարագրենք այն ամեն ինչ, որ դուք բացատրեցիք, որպեսզի մի կողմից այսպես ասած այո ոչ տարբերակով հաստատենք այդպես է թե չէ, և նաև մեզ հետևող քաղաքացիներին պարզ լինի։ Ինչ եք դուք ասում, դուք ասում եք, որ կա 52.7 միլիարդ դրամ, որը գալիս է պետական բյուջե և տարալուծվում է ընդհանուր գումարի մեջ, և հետևաբար մենք այդ մի միավորը, որը կոպիտ ասած այստեղից մտավ, չգիտենք, ինքը այստեղից դուրս եկավ, թե այստեղից դուրս եկավ, հա, ցիկ դրամապանակի օրինակով, ունեինք 50,000 դրամանոց, եւս 50,000 դրամանոց ավելացրեցինք, հետո 2,000 դրամ ծախսեցինք, չգիտենք, այս որ 50-ներ, 50,000 դրամանոցներից էր, թե նոր 50-ներից էր, սա կանոնն է բյուջետային համակարգի։ Երկրորդը, ասում եք, որ քանի որ մեզ տրվել է ինչ-որ գումար, 52.7 միլիարդ դրամ գումարատրվել, այս նպատակներով մենք այստեղից 52.7 միլիարդ դրամ այդ նպատակով ծախսել ենք, բայց թե այ այդ 1000 դրամանոցն ա եղել, թե ուրիշ 1000 դրամանոց, չգիտենք,
ճիշտ եմ հասկանում, այսինքն ամբողջ միանգամայն այո, այո, այսինքն ամբողջ բանը գծագիրը մեխանիզմը այսպեսին է, հետևաբար մենք պետք է ուսումնասիրենք, թե այստեղից 52.7 միլիարդ դրամը ինչպես է ծախսվել, ինչ ուղղություններով, ըստ ձեր ուղարկված փաստաթղթի, որը կա ծրագրի միջոցառումների, այստեղ էլ բան չունենք հարց, այո, շատ լավ, մյուս կողմից պարոն Մինասյանի բարձրացված հարցը քաղորեն գրքի համապատասխան դրույթի, ըստ էության հասկացանք, որ առանձնահատուկ իրավիճակների համար դեպք է սահմանված, իսկ այս այո, այո, որը այդ պարագայում հանդես է գալիս, այն, այսինքն այդ առանձնահատուկ իրավիճակը, իրավիճակը պայմանավորված դու կարել եք ինչ-որ որ արվել, այսինքն դա ևս օրենքով, օրենքին համահունչ է։ Պարոն Պապյան, այստեղ կա տարաձայնություն, ես համենայն դեպքում այսքան ժամանակ ինչ-որ գրավոր նաև պարզաբանվել է, ես համակարծիք չեմ այդ մոտեցման հետ, դա առանձին քննարկման առարկա կարող է լինել։ Շատ լավ, դա կարող ենք կարդալ, լավ, այդ թողենք։ Հիմա, այսինքն մենք հիմա հասել ենք այն կետի, որ պետք է ուսումնասիրենք ընդհանրապես այդ ձեր տված հաշվետվությունները, որովհետև մինչև այս ես կարծում եմ, որ նվազագույնը ինձ համար որևէ խնդիր չկա։ Հիմա այստեղ հաշվետվությունների հետ կապված հաջորդ փուլում ենթադրում եմ, որ ինչքան որ խեղաթյուրում կամ անհամապատասխանություն մեր գործընկերները իրենց կարծիքով կգտնեն, դրանց վերաբերյալ գրություն կարող են ուղարկել կառավարություն պարզաբանման կամ հաշվեքնիչ պալատը պետք է տա եզրակացություն, չեմ… Մենք ինձ թվում է, պարոն Պապյան, կներեք, եթե ավարտել եք, ես պարզաբանեմ, հա, վերջին հարցից գամ, ցանկացած եղանակով մաս կլինի, որ հաշվեքնիչ պալատը իր եզրակացությամբ կգա, հանձնաժողովը քննիչ կտեսնի, ասի, որ բավարարված ենք, մաս կլինի, կկարդան մեր պարզաբանումները բավարար չլինի, հաշվեքնիչ պալատի պարզաբանումները բավարար չլինի, կտան հարցեր, լրացուցիչ կպարզաբանեն։ Եկեք, ես առաջարկում եմ, մեր հանձնաժողովը քննիչ աշխատելու երկար ժամանակ ունի, ինչքան հարց, որ սպառված չի, կարող ենք երկարաձգել, կարծեմ օրենքը թույլ է տալիս երկարաձգել, մենք իրավունք ունենք, ես իմ վստահեցնում եմ, որ ցանկացած հարց, որ դեռևս բավարար պարզաբանված չի, մենք կպարզաբանենք, պարոն Մինասյանը իրավունք ունի ասել, որ տեսեք, ես հիմա կարդում եմ նախորդ հարցը, 128 հոդված, երկրորդ կետ, սահմանում է, Հայաստանի Հանրապետության և համայնքների նկատմամբ, քաղաքացիական օրենսդրությամբ և այլ իրավական ակտերով կարգավորվող հարաբերություններում կիրառվում են իրավաբանական անձանց մասնակցությանը սահմանող նորմերը, եթե այլ բան չի բխում օրենքից կամ այդ սուբյեկտների առանձնահատկություններից։ Հիմա, այլ բան չի բխում օրենքից, գանձապետական համակարգի մասին և բյուջետային համակարգի մասին օրենքներից, այլ բան է բխում, պարոն Մինասյան, տեսեք, ես խնդրում եմ, դուք իրավաբանեք, ես չէ, իրավաբանական մի վեճի մեջ, որ ես… առանձին քննարկման առարկա, այո, ես խնդրում եմ, որ իրավաբանները մեր ձեր հետ միասին մանրամասն աշխատանքային քննարկում։